Janter Merkelian yev Mark Petrosyan. Konstantin Orbelian yev Mark Petrosyan. Aram Khachatryan yev Mark Petrosyan. Arno Babajanyan yev Mark Petrosyan. 10 տարի է դուք պրոֆեսոր եք։ Այո, մոտավորապես 12 տարի է։ 12 տարի, ուրեմն դասիրակել եք 2 սերունդ, երրորդն էլ ուսանում է։ Այո։ Դուք աշխարհին հայտնի եք նաև որպես կամերային երգչուհի, հատկապես գերադասում եք հեղինակների երգաշարերը։ Հիշենք թեկուզ Կոմիտասի Անշտրաուսի վալսերի, Շեքսպիրյան ցիկլերը, ինչով բացատրեն այս երևույթը։ Ցիկլերը հնարավորություն են տալիս դվյալ հեղինակի ամբողջական թրսևորմանը, և գադարողը ինքն էլ խորամուխ է լինում դվյալ հեղինակի ոճին և դպրոցի ուղղությանը։ Շատ օգտակար է երգչի համար այդ ցիկլային գադարումները։ Եվ հավանաբար ունկնդրի համար։ Եվ անշուշտ ունկնդրի համար, այո։ Ձեր թույլտվությամբ հայտարարեմ ծրագրի հաջորդ համարը։ Ադան թեմա վարիացիաներով։ Դուք դիտում եք հատված ոսկե էկրան շարքի հաղորդումից, որը նվիրված է Գոհար Գասպարյանին, շարքի հեղինակ Մարկ Պետրոսյան։ Տեսագրությունը կատարված է 1981 թվականին։ Մարկ Պետրոսյանը հեռուստատեսությունում է 1956 թվականից։ Աշխատել է հնչյունային ռեժիսոր, երաժշտական ձևավորող, խմբագիր, պատասխանատու խմբագիր, գլխավոր խմբագիր։ Այժմ նա տաղ ստուդիայի տնօրենն է։ Բազմաթիվ երաժշտական ծրագրերի հիմնադիրն ու հեղինակն է, նոբելյանական տոնական ագնյուկների հեղինակն է, ունի բազմաթիվ մենագրություններ, կազմակերպել է ստեղծագործական երեկոներ, որոնք նվիրված են եղել հայ երաժիշտ կատարողներին, կոմպոզիտորներին։ Զբաղվել է մանկավարժական գործնեությամբ Ալժիրում։ Պարոն Պետրոսյան, 40 տարի դուք աշխատում եք հեռուստատեսությունում, և բնականաբար արդեն ճշտել եք ձեզ համար ինչ է հեռուստատեսությունը։ Ինձ համար անձամբ, թե ընդհանրապես։ Եվ անձամբ, և ընդհանրապես։ Ընդհանրապես, ասեմ, որ շատ ճշգրիտ թարգմանություն է հեռուստատեսություն, հեռու տեսնել, հեռու դիտել, հեռվից երևույթները դիտել։ Ժամանակին տեսաբաններն ասում էին մալը էկրանն է կինո, բայց ես համաձայն չեմ, ավելի շուտ պատուհան է դեպ իրականություն, դեպ կյանք իրականությունը։ Գիտենք, որ հեռուստատեսությունը սինթեզ է մի շարք արվեստների,
կինո, թատրոն, գրական ժանրեր, գեղանկարչություն եւ այլն, բայց ես գտնում եմ, որ հեռուստատեսությունը արդեն եւ ոչ միայն մեր մոտ իր ճիշտ ճանապարհը գտել է եւ արդեն իրավունք ունի ինքնուրույն արվեստ, արվեստի ձև կոչվելու, իսկ ինձ համար, ինչ ասեմ, 40 տարի առաջ գարիկ սիրելիս ամուսնացա սիրելով հեռուստատեսության հետ, մինչ այսօր աշխատում եմ, ճիշտ ասած մի երկու անգամ դավաճանել եմ հեռուստատեսությանը, 2-3 տարով արտասահմանում աշխատեցի, հետո Հայկական Հանրագիտանում, հետո տեսա, որ առանց հեռուստատեսության շատ դժվար է, ինչքան էլ որ բարդ է մեր օրերում աշխատելը, նույնիսկ այնպես է լինում, որ հուսահատական վիճակներ են լինում, բայց իմ հոգեկան բավարարությունը, բավարարվածությունը ես հեռուստատեսությունում եմ գտնում։ Ձեր աչքի առաջ անցել են քիչ թե շատ սերունդներ հեռուստատեսային աշխատակիցների, ձեր գոլեգաները եկել են, գնացել են, ոմանք թավոք արդեն չկան, ինչ կասեիք այդ սերնդափոխության մասին և հեռուստատեսության այսօրվա կադրերի մասին։ Գիտեք ինչ, առաջներում, որ ասում եմ, ես այն մարդկանցից չեմ, որ ասում են առաջներում, ախեր եք, էրնեք առաջներում, չէ, միշտ բոլոր ժամանակներում եղել են ստվերոտ կողմեր և իհարկե լուսավոր կողմեր, առաջներում, երբ որ հեռուստատեսությունում ընդունում էին, ասում էին կինոստուդիայից է եկել ռեժիսոր է կամ թատրոնից, կինոստուդիայից է եկել օպերատոր է, ես նամներ շատ կարող եմ տալ, բեմանկարիչ է կամ գեղանկարիչ է, խմբագիր է, հետո ճիշտ ասած մեր մոտ շատ հաճախ է ղեկավարությունը փոխվել, եղել են լավերը, եղել են վատերը, բայց փոխվելով այդ ղեկավարները, որոնք չգիտեմ, չեմ կարող ասել, որ սրտացավ չէին, բերում էին շատ պատահական մարդիկ և տարիների ընթացքում դրանց թիվը մեծացավ, պրոֆեսիոնալները հիմա ես վախենում եմ թիվ տոկոս ասել, իմ կարծիքով մի 20% պրոֆեսիոնալ կա հեռուստատեսությունում, բայց ասում եմ առաջներում, օրինակ ես ում հետ որ համագործակցել եմ, աշխատել եմ, ես չեմ կարող չհիշել, ասենք ռեժիսորներ Մարատ Մարինոսյանին, Կիմ Արզումանյանին, Մարտին Ավետիսյան, Վիլեն Զաքարյան, Լենա Ջիգարջյան, որոնք պրոֆեսիոնալներ էին, կամ խմբագիրներ Արշալու Սարոյանին, որին ես իմիջայլոց վաղամեռի Արշալու Սարոյանին բանաստեղծ համարում եմ իմ ուսուցիչ է, իմ հետ աշխատող խմբագիրներ Անահիտ Նիկողոսյան, Քնարի Փիլեսյան, օպերատորներին Տիրոսյան, Վահագ Ղարիբյան, Արսեն Ասլանյան, Ֆրունզե Մկրտչյան, պրոֆեսիոնալները, նկարիչներ Գաստելո, Գասպարյան, Չիփլիկյան, իմ հետ աշխատող Հենրիկ Խալաթյան, բայց դրանց կողքին, ասում եմ, կան շատ պատահական մարդիկ, որոնք ոչ միայն արտադրանք չեն տալիս, իսկ հեռուստատեսությունը գիտեք նաև արվեստի հետ միասին արտադրություն է, այլ նաև երևի իրենց որոշակի ազդեցությունը, վատ իմաստով ազդեցությունն են թողնում էկրանի վրա։ Իմ ձեռքի տակ են ձեր մենագրությունները, նվիրված հայ երեք դիրիժորներին՝ Գևորգ Բուդախյան, Սուրեն Չարեկյան, Միքայել Մալունցյան, մենագրություն նվիրված մեծ հայ երգչուհի Շողիկ Մկրտչյանին և նույնպես մեր լավագույն երգիչներից մեկին Պավել Լիսիցյանին, և վերջերս արդեն նոր լույս տեսած մենագրությունը, գիրքը շատ լավ ճաշակով ձևավորված, նվիրված Օհանդուրյանին։ Մարկ Պետրոսյանը խմբակի ռեժիսոր մնա, որ իր գործը շատ է սիրում և նրա մեջ ապրում է, կարելի ասել, որ այդ բանը ամեն մարդու մասին չի ասվում, նմանավանդ մեզ մոտ Հայաստանում։
մարդ որպես իր գործը լավ անի, պետք է իր գործը սիրի։ Եվ այդ բանը գա Մարկ Պետրոսյանի մոտ։ Եվ դա է պատճառը, որ ինքը հասնում է իր նպատակներին, եւ ամոչին է ասել, որ եթե հնարավորությունները, տեխնիկական հնարավորությունները ավելի լավ լինեն մեզ մոտ, էլ ավելի լավ կարող է աշխատել, ես գիտեմ նրան հետ աշխատել եմ, եւ գիտեմ ինչքան դանդիմում ամեն մի անգամ, որպես մի բան նկարահանի եւ եթերում հասկացնի։ Այնպես որ իմ գրահատականը այն է, որ ես կցանկանայի, որ բոլոր նոր երիտասարդ ռեժիսորները օրինակ առնեն եւ իրենց գործը սիրեն, մինակ ով իրենց գործը սիրելով, որ կարողանան հետո լավ որակ ստանան։ Քանի որ հիմա այս օրերին մենք նշում ենք, կամ տոնում ենք հերոստատեսության 40-ամյակը, որի հենց առաջին օրերից Մարկ Պետրոսյանը աշխատել է հերոստատեսության, ես կարող եմ շնորհավորել հերոստատեսության իրենց տնական օրին եւ մաղթեմ, որ Մարկ Պետրոսյանը 40 տարի ևս ապրի հերոստատեսության ծառայությամբ։ Պարոն Պետրոսյան, ես գիտեմ, որ դուք ստեղծել եք նաև բազմաթիվ ֆիլմեր, եւ կուզենայի, որ հիմա ասեիք այդ ֆիլմերի մասին, նշեիք ձեր կարծիքով ամենա հաջողվածները այդ թվում։ Այն միավորումը, որը որ ես եմ ղեկավարում, Արամ Խաչատրյանի 90-ամյակի օրերին ստեղծեց Շարան, ֆիլմերի Շարան, Արամ Խաչատրյանին նվիրված։ Ամեն մի սերիալ, իսկ դրանք շատ կարճ էին, 15-20 րոպեանոց, անդրադառնում էր կոմպոզիտորի գործնեության այս կամ այն կողմին, ասենք թե ուսուցիչը, աշակերտներին էին խոսում, փաստագրական կադրեր կար դասի ժամին Արամ Խաչատրյանի, կամ Արամ Խաչատրյանի բալետները առանցին սերիալներ, Տուն թանգարան առանցին սերիալ եւ այն եւ այն։ Այդ ինձ համար շատ թանկ է այդ սերիալը, եւ խոստովանեմ, որ շատ հաջող է ստացվել, փոքրիկ տեսաֆիլմ է, Օհանդուրյանին նվիրված, կոչվում է Երկող ձեռքեր, նկարել է ռեժիսոր բեմադրող օպերատորն է իմ շատ շնորհալի բարեկամ Արսեն Ասլանյանը։ Դրանք կուզենայի նշել, մնացածը երևի սովորական շարքային հաղորդումներ են եղել, չարժի, իմ պարտականությունն է եղել, արել եմ, եւ ինձ թվում է, որ սրտով եմ արել։ Պարոն Պետրոսյան, ըստ ձեր պաշտոնի, դուք երկար տարիներ եղել եք գլխավոր խմբագիր երաժշտական ծրագրերի, հիմա ՏԱՀ ստուդիայի տնօրենն եք, ղեկավարը, դուք շփվել եք հայ եւ ոչ միայն հայ արվեստի եւ ոչ միայն արվեստի, այլ գիտության եւ տարբեր ասպարեզների ականավոր գործիչների հետ։ Ես հեռուստատեսությանն եմ պարտական, երբ որ նստել վեր եմ կացել Արամ Խաչատրյանի, Ելենա Աբրասովայի, Պլիսեցկայի, Լեոնիդ Կոգանի, Չինգիս Այդմատովի, Թարիվերդիևի, շատ-շատ հետաքրքիր մարդկանց հետ հեռուստատեսությանն եմ պարտական, բայց ինչ վերաբերում է 25 տարվան, մինչ 70 թվականը տեսագրության տեխնիկա չկար, եւ մենք ուղիղ եթեր էինք դուրս գալիս, շատ հետաքրքիր հաղորդումներ, ուղիղ եթեր էինք դուրս գալիս եղբայրական, այսպես կոչված եղբայրական հանրապետությունների մայրաքաղաքներում, Թբիլիսից սկսած, Ռիգա, Տալինով վերջացրած, նշում ենք նշանավոր հայ երախտավորների հոբելաններ, ասենք Կոմիտասի 100-ամյակ, Սպենդյարովի 100-ամյակ, Սայախնովայի 270-ամյակ, Թբիլիսիում, Բաքվում, Մոսկվայում, Կիևում, մեծ արձագանք ստացավ Երևանի 2750 տոնակատարությունը, մենք Մոսկվա մեկնեցինք, այնտեղ էլ մեծ հաղորդում տվինք, եւ այդ ուրեմն հաղորդումը
ցուցադրվում էր Ինտերվիդինիով, եթե չեմ սխալում, հայկական հեռուստատեսությունը առաջին եւ վերջին անգամ Ինտերվիդինիով երևաց։ Այնպես որ եւ հետաքրքիր իրադարձություններ եւ ի պաշտոնե դիմանկարներ, ստեղծագործական երեկոներ, երաժշտական հանդիպումներ, երաժշտական թատրոնի հետ կապված հաղորդումներ շատ-շատ են եղել։ Երկար ճանապարհ է անցել Մարկ Պետրոսյանը իր արվեստագետ բարեկամների հետ եւ անշուշտ իր հետքն է թողել նրանց ստեղծագործական կյանքում։ Լսենք դրանցից երկուսին՝ կոմպոզիտոր Էդվարդ Միրզոյանին եւ ջութակահար Էդուարդ Թաթևոսյանին։ Մարկ Պետրոսյանի մասին, Մարկ Պետրոսյան անձնավորության, Մարկ Պետրոսյան արվեստագետի, Մարկ Պետրոսյան ընկերոջ, ինձ թվում է, որ սա բավական լայնածավալ թեմա է, եւ մենք հնարավորություն ունենք մեր ունկնդիրներին ներկայացնելու բազմակողմանի մեր ընկերոջը, մեր բարեկամին։ Հրաշալի մի անձնավորություն է, որին ես ճանաչում եմ ձեր այն ժամանակվանից, երբ նա իր մասնագիտությամբ էր թարգմանչահարի մասին։ Այո, ես սա կուզեի անպայման նշած լինել, ու այդ տարիների ընթացքում, երբ նա նվիրվեց ստեղծագործական կազմակերպչական ուրեմն գործունեությանը հեռուստատեսությունում մասնավորապես, ամենագնահատականը ինձ համար գիտեք ինչ է, տարբեր բնավորություններ, տարբեր հարաբերություններ մարդկային, Մարկ Պետրոսյանի համար ամենակարևորը դա ծառայել իր կոչմանը, իր պարտականություններին առանց խտրություն դնելու, այո, թե ով ում հետ ինչպիսի հարաբերությունների մեջ է։ Ուրեմն հիմա այն, որ մենք իրագործի ենք, սա իհարկե սովորական բան է մեզ համար, իհարկե, բայց Մարկի աշխատանքի ժամանակ, ուրեմն նա ես հիացել եմ նրանով, նա համար նշանակություն չի ունեցել, ոչ հեղինակություն, ոչ պաշտոն, ոչ էլ հարաբերություններ, միայն գործը, ու այդ դրա շնորհիվ եւ մակարդակ եւ այն, ինչ որ նա արել է այս տարիների ընթացքում, ես ընկալում եմ եւ մի ներդրում մեր մշակույթի գանձարան, ուրեմն այնպիսի ներդրում, որը արդեն կրկնել հնարավոր չէ, որովհետեւ պատմությունը չի կրկնվում, եւ այն, ինչ որ նա արել է, նա արել է Մարկը, ուրեմն դա մի հսկայական ներդրում է, գանձ է դա, գանձ է, ու անփոխարինելի այն ֆիլմերը, այն հաղորդումները, որ նա կազմակերպել է, եւ ինչպիսի շահագրգռված, միշտ զգացել ես, որ ինքը այդ գործը անում է, այնպես կարծես դա անձամբ իրեն է վերաբերվում։ Այդ Էդվարդ Միխայլович, հենց այդ մասին ուրեմն դրիվ 100% ճիշտ եք, որովհետեւ ես, օրինակ, եթե ուզեի բնութագրեի Մարկ Պետրոսյանին, դա կասեի մի բառով պրոֆեսիոնալիզմը, որից արդեն բխում են հետագա դետալները, որը նրան կերտել են որպես Մարկ Պետրոսյան, այսինքն պատասխանատվության զարմանալի զգացմունքը, զարմանալի զգացմունքը, որը հաճախ բերում էր նրան այնպեսի մի նյարդային վիճակի, էմոցիոնալ վիճակի, այո, սակայն նա այն ազնվորությունն է, որ ինձ թվում է, որ եւ իր հետ աշխատող խումբը եւ մենք իր բարեկամները շատ լավ գիտենք, որ միայն այս էմոցիոնալ վիճակը արտահայտվում է նրա այդ արտաքին բանով, սրտին, ինչպես ասում են, ոչինչ բան չի մնում, եւ լսելու ունակությունը նրա, ես երբեւի չեմ հիշում, որ որևէ հաղորդման ժամանակ նա փորձ անի ինչ որ բան սովորեցնի, լսի, լավագույն դեպքում կարող է մի անգամ նկարեն, հետո երկրորդ անգամ պահանջի դուբլ անել, դա ոչ միայն նրա կուլտուրայի ուրեմն ապացույցն է, այլև նրա խելքի, անշուշտ Մարկ Պետրոսյանը ինչ որ արել է, ուրեմն եւ սրտով է արել, եւ իր գիտակցությամբ է արել, եւ ռացիոն եւ էմոցիաները, այո, եւ միջառոց իր կոչմանը, իր պարտականություններին անդավաճան եւ անմնացոր դրվել է, ու մարդկանց, ընկերներին, կոլեգաներին,
էլի աննասորդ, մարկը ինչ-որտեղ թեմենտող է եղել, գիտեք, տարբեր ճաշակների, տարբեր բնավորությունների, որ էլի նպաստել է այդ մեծ գործին։ Եվ այդ պրոֆեսիոնալիզմը, որ ես նշեցի, դա ես շատ լավ հիշում եմ նրա ուրեմն հաղորդաշարերը, որ նա անում էր մեծ երաժիշտների մասին, կոմպոզիտորների, դիրիժորների, եւ նրա ունակությունը, քանի որ դուք նշեցիք այդ բանը, շատ կարևոր հանգամանք, որ ինքը երաժիշտ էր, ուրեմն նա բացառապես պրոֆեսիոնալ լորեն, ուրեմն ներկայացնում էր ամեն մի երաժշտի կամ նկարիչի կամ արվեստագետի իրեն բնորոշ կողմերը, Դա լիներ ուրեմն կատարող երաժշտի մասին խոսքը, դիրիժորի մասին լիներ խոսքը, նկարիչի կերպարվեստի ներկայացումը։ Կարևոր բան է դու այդպես սիրելի ընդգծում, որովհետև ցավոք սրտի սիրողական բնույթ ճիշտ չի եղել, իսկ մակարդակ, նա միշտ ունեցել է չափանիշ, և եթե չի կարողացել պահպանել, մեծ անձնական ուրեմն դրամա է ապրել, ինքը իրենից միշտ դժգոհ է եղել, և մեկ-մեկ գիտեք, դուր սկսել ես նրան, ոնց որ ասում են հանգստացնել, բխիթարել, չէ, վատ չէ, որովհետև չափանիշ նրա մոտ պրոֆեսիոնալ և խղճի չափանիշ։ Այո, դիլետանտիզմի բացակայությունը։ Այո։ Եվ գիտեք ինչ, այդ լիաթոքությունը, որ մենք նրա ուրեմն արվեստի մեջ խոսեցինք, այդ լիաթոքությունը նրա մոտ կյանքում էլ է զգում, նա լիաթոք ծիծաղում է, նա լիաթոք տխրում է, նա լիաթոք ընկերություն է անում, բարեկամություն։ Լիաթոք բաժանում է ուրախությունը ընդհանուր, այն ինչ որ արվում է լավ։ Այո։ Եվ այսօր երևի մենք պետք է նրան, բացի նրանից, որ ցանկանանք առողջություն, ուրեմն, ես կցանկանայի նրան վայելք այն գիտակցության, որ նա իզուր չի այդպես նվիրվել, որովհետև պահեր են լինում, երբ որ մարդ մտածում արժեր կյանքը ստայ, այո արժեր։ Անպայման։ Եվ վայելք այդ զգացմունքին, այդ գիտակցությանը, որ 40-ամյա հեռուստատեսության, ուրեմն, ինչպես ասում են, բանը իր աշխատանքային գործունեության բանը, նույն հոբելյարը, 40-ամյա հոբելյարը աշխատանքային։ Այո։ Հա, զուգադիվում է, սա երջանիկ զուգադիպություն է, քչերին է հաջողվել, որ այդպես սկզբից մինչև վերջ նա եկել է այնտեղ, մասնակցել է, որ հեռուստատեսությունը բարձրանա աճի, այդ պրոցեսին ինքը մասնակից է եղել, նպաստել է։ Սկզբից մինչև վերջ, մինչև այսօրը։ Այո։ Եվ երևի հավանաբար այս որակներն են, որ… Եվ ես շատ ուրախ եմ, որ այսպիսի զուգադիպություն եղավ, որ այսօր այսպես դուք դիմեցիք մեզ, և մենք էլ իրար հետ շատ ջերմ մտերիմ, և մեր վերաբերմունքս էլ Մարկի նկատմամբ, Մարկ Պետրոսյանի նկատմամբ, իհարկե զարմանալի և բարեկամական, այո, միանշանակ, և բարեկամի, և պրոֆեսիոնալի, և ընկերական, և հավանաբար այս որակներն են, Էդվարդ Միխայլովիչ, որ ստիպում են Մարկին վերաբերվել և ուրեմն խորին հարգանքով, և սիրո ու ջերմ զգացմունքներով որպես անձնավորության։ Եվ մենք կարծում ենք, որ Մարկ Պետրոսյանի լավագույն համերգա շարերը, հաղորդումները Գանձարանի մեջ են, դեռ առջևում են, և կարծում ենք, որ Մարկը ոչ միայն ինքն է այս գործով զբաղվել, այլ իր կողքին դաստիարակել է մի սերունդ, որը պետք է փոխարինի ժամանակին իրեն։ Ցանկանանք Մարկ Պետրոսյանին առաջի, ես ուզում եմ շնորհավորել Էդվարդ Միխայլովիչ, և Մարկի 65-ամյակը, որը համընկնում է հեռուստատեսության 40-ամյակի հետ, առաջին 65-ամյակը շնորհավորենք նրա։ Ես որ հիմա մտածում եմ, ուրեմն եղել է 25 տարեկան ընդամենը, երբ որ եկել է հեռուստատեսության։ Այո, այո, բոլորովին։ Ես դրա մասին ճիշտ ասեմ, երիտասարդնի քեզից եմ իմանում։ Հա, 65-ամյակն է այս տարի Մարկի, և մեր սիրելի բարեկամին ես ցանկանում եմ, որպեսզի այն սկզբունքներով, որով նա ղեկավարվել է մինչև այսօր, չդավաճանելով դրանց, որոնց մեջ շատ բարձր եմ գնահատում ընկեր լինելը, բայց երբ որ պետք է քննադատությունը, մի միայն օգնելը, մեր հարաբերությունների մեջ ամենանդրեց դա մի միայն օգնելը։ Առաջի 65-ամյակը շնորհավորում ենք Մարկ ջան, և մեծ բան է, երբ որ մարդու մասին ասում են Մարկին ճանաչում ես, արդեն ազգանունը պետք չի ասել։ Այո։ Եվ դու այն քաղաքացիներից ես, այն հայ մարդկանցից ես, որոնք այսօրվա օրով արդեն դարել են կարմիր գրքի
օրինակներ շատ քիչ են մնացել Երևանցիներ։ Այո, այո, երկար տարիներ ենք ցանկանում աշխատանք առողջություն գործունեից։ Ամենայն բարիք սիրելիս քեզ։ Ձեր կարծիքը այսօրվա հեռուստատեսության մասին։ Բոլոր հեռուստատեսությունների մասին հիմնականում երևի կարելի է մի բան ասել իրականության ճառագայթում են արտացոլում, ինչպիսին որ մեր կյանքն է, այնպես էլ հեռուստատեսությունն է։ Բայց բացի դրանից չհասկանաք միայն այստեղ ֆինանսական պրոբլեմներ, ուրիշ պրոբլեմներ շատ կան ու եղել են ժամանակին էլ, ասենք թե մենք չկարողացանք ժամանակին և հիմա էլ շատ սցենարիստների, դրամատուրգների, շնորհալի ռեժիսորների կապել հեռուստատեսության հետ, չկարողացանք, դրսում լավ ուժեր կային, և քանի որ չկարողացանք, ներսի մարդիկ, նույնիսկ ոչ պրոֆեսիոնալները, նույնիսկ ապաշնորները սկսեցին սցենարներ գրել, սկսեցին ռեժիսուրայով զբաղվել, ահա այս պրոբլեմներից մեկը, տրադիցիա չստեղծվեց, ասիկ սերնդափոխություն եղել է, մեխանիկական սերնդափոխություն է եղել, բայց ասենք, որ այս այն ռեժիսորի կամ օպերատորի արվեստը ալիքավորվեց գնաց հաջորդ սերունդին, այսպեսի բան, այո, շկոլա, դպրոց չստացվեց, շատ արհեստական կերպով փորձել են հեռուստատեսությանը կից դպրոց ստեղծել, կամ եթե չեմ սխալվում, մանկավարժականում, թատերականում կան, ինձ թվում է, որ պատճառը նա չի, որ պրոֆեսիոնալներ չեն բանանում, հեռուստատեսության հետ կապված չեն, հեռուստատեսությունը պետք է բազա լինի նրանց համար, և մյուս պրոբլեմը, որ ինչպես գիտեք, արվեստ լինելուց բացի նաև արտադրություն է հեռուստատեսությունը, պլաններ կան ժամ լրացնելու, որը ինչքան էլ որ չտվա, որ ես հումոր եմ անում, անհրաժեշտություն է ուղղակի, շտապողականության կնիք կա գրեթե բոլոր հաղորդումների վրա, այդ շտապողականության կնիքը, և ասում եմ, քանի որ արտադրություն է, գիտեք, արտադրություն էլ ճիշտ չի, կոնվերի վրա ասենք թե ենթադրենք գրիչ են արտադրում, միանման գրիչներ են դուրս գալիս, միանման, բայց այստեղ, քանի որ մարդկանց ստեղծագործելու, մտածելու ունակությունների հետ են կապված, լինում է մի անգամ հաջող, մի անգամ անհաջող, այդտեղ հազար մի ֆակտոր դեր է կատարում, կոնկրետ մարդու տրամադրությունից սկսած, ասենք թե ֆինանսավորելու, ուրեմն վիճակը հաղորդման ֆինանսավորելու հարցով վերջացրած, այնպես որ ինչ վերաբերում է այսօրվա հեռուստատեսությանը, ես մեկ էլ եմ կրկնում, կյանքը կլավանա, իսկ ես անպայմանորեն հույս ունեմ, որ կլավանա, կյանքը կլավանա, հեռուստատեսության վիճակն էլ կլավանա, և այսօրվա համեմատությունները հարուստ երկրների, ասենք թե Մոսկվայի հեռուստատեսության հետ, ես ուրիշ քաղաքներում եմ տեսել, Փարիզյան հեռուստատեսությունը չի կարող օրինակ մրցել կամ Բուդապեշտի Մոսկովյան հեռուստատեսությունը, շատ բարձր մակարդակ է, այնտեղ հավաքված է ինտելեկտուալ հսկայական պոտենցիայի հավաքված Մոսկվայում, մենք ունենք, բայց խոստովանենք, որ ոչ այդ չափերի մասշտաբների, այնտեղ հսկայական գումարներ են ներդրվում, ես չեմ ուզում ուղղակի անարմար եմ զգում ասել, մեր տարբերությունը ինչքան է, մեր տարբերությունը շատ է, այնպես որ ես բայց հույս ունեմ կրկնում եմ, և սա ես հենց այնպես չեմ ասում, հույս ունեմ, որ Հայաստանի հեռուստատեսությանն էլ կունենա լավ օրեր, լավ ապագա։ Հաղորդումը պատրաստել են Գարիկ Ղազարյանը, Վարդան Արիստակեսյանը, Սամվել Հարությունյանը, Լիանե Խաչատրյանը, Հակոբ Այրապետյանը, Արություն Խաչատրյանը, Նորք հեռուստատեսությունը։